Խոսեր չկա, մարդիկ գազ են տալիս, ինչ ասեմ, էսա։ Շատ են երկաչ։ Շատ են վերլուծել, շատ։ Ներքին գործերի նախարարը հավանաբար վերջին շրջանում կենտրոնից massiv չի գնացել, կամ էլ նրա ավտոմեքենան յուրահատուկ ամորտիզացիա ու աերոդինամիկա ունի։ Քանի անգամ է հնարավոր այս ճանապարհին փոսի մեջ ընկնել, արդեն հաշվել ենք։ Քիչ առաջ էլ փոսերից մեկից այդ համարանիշ հայտնաբերեցինք։ Մայրաքաղաքի փողոցներով 10 րոպե երթևեկելիս տասնյակ փոսեր հայտնաբերեցինք։ Մեքենան 34 անգամ ցնցումների մեջ հայտնվեց։ Փոսերից դժգոհ են բոլոր վարորդները։ Տեղանքին ծանոթները փորձում են մանևրել, մյուսները հաճախ ամբողջ թափով ընկնում են փոսը։ Թափքերը կամ արիվները վնասելու ու նույնիսկ պայթելու մասին զրույցներ ամենուր է հնարավոր լսել։ Վերջերս մեքենան վնասած մի վարորդ խոստացված ասֆալտի ինչ էր սպասել։ Պայթած անվադողը դրել էր փոսի մեջ, որպեսզի մյուս վարորդները նույն պատմության մեջ չընկնեն։ Վարորդները հակառակ ներքին գործերի նախարարի պնդում են, թե վթարների հիմնական պատճառներից մեկը հենց փոսերն են։ ՃՏՊ-ների թիվը մայրաքաղաքում տարեց տարի մեծանում է։ 2023-ին ընդհանուր արդյունքում 1990 վթար է գրանցվել, 82 մարդ ծոխվել է, ավելի քան 2000-ը վիրավորվել։ 2022-ին վթարների թիվը 193-ով պակաս էր, ծոխվել էին 53-ը։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը մինչդեռ միջադեպերի աճող վիճակագրության իր բացատրությունը ունի։ Ասում է, ճանապարհները լավն են, փոսեր չկան, վարորդներ նորագություն են հավաքում։ Վարորդները նախարարին լսել են, տարակուսած են։ Tot ce este ceanapari masina hosta ea, că le riva vedi viața, e sigla, este sna, e sir, cum se e sensa. Sens chilin, gnalova aveli așa, ta numele, e sigla, că hramat ne-a fost de posedă. E se arte în Աղնե պատճառը, անցած ամիս քաղաքապետ Տիգրան Ավինյանն այսպես բացատրեց մեծաթիվ փոսերի արկայությունը։ Ձյանդ են պայքարում աղի չափաբաժինն են ավելացրել, որ ճամփան շուտ հալվիդյունից չսարչի։ Մեծ ծավալի աղենք ծան է, եւ այս տարի երևի թե նկատած կլինեք, որպես այդպեսին ավազ չեք տեսել փողոցներում հիմնականում, որովհետեւ ավազը այն տրամաբանությամբ միշտ արվել, որպեսզի մարդկանց աչքը տեսնի, որ գործ արվել, իսկ աղը այդքան էլ տեսանելի չի։ Քաղաքապետարանից տեղեկացնում են, աշխատանքները կմեկնարկեն վաղը։